9 ամսական տղան, որը մեղադրվում է ոստիկաններին սպառնալու և պետական գործերին խոչընդոտելու մեջ, Պակիստանում դատարան բերվելուց հետո ազատ է արձակվել գրավի դիմաց։ Երեխան ձերբակալվել էր տեղացի 30 բնակիչների, այդ թվում իր ընտանիքի անդամների հետ, որոնք մեղադրվում են ոստիկանների և էլեկտրացանցի աշխատակիցների վրա քարեր նետելու համար։ Էլեկտրացանցի աշխատակիցները ոստիկանների հետ Լահորի բնակավայրում ստուգումներ էին անցկացնում, քանի որ բնակիչները չէին վճարել սպառված էլեկտրաէներգիայի վարձը։ Այդ ժամանակ էլ բնակիչներն ըստ մեղադրանքի բռնի գործողությունների են դիմել։ Որոշելով, որ 9 ամսական երեխան ունակի և մասնակցել է քարեր նետելու ենթադրյալ գործընթացին, ոստիկանը ձերբակալել էր նրան։ Իսկ դատարանում տեղի ունեցածն ամենազավեշտալին է։ Երեխայից, որը նստած էր իր պապիկի ծնկներին, կաթի շիշը ձեռքին, մատնահետքեր են վերցրել։ Դատավորն այս ամենը անհեթեթություն է որակել, սակայն գործը կարճելու լիազորություն չունենալով, երեխային մյուս մեղադրյալների հետ ազատ է արձակել գրավի դիմաց։ Սակայն 9 ամսական տղան ապրիլի 12-ին պետք է կրկին դատարան ներկայանա։ Ի դեպ, Պակիստանում քրեական պատասխանատվության ենթարկելու նվազագույն տարիքը 12-ն է։